Գյումրու Շառլ Ազնավուրի հրապարակը կրկին բազմամարդ է։ Մարդկանց հոսքն այստեղ չի դադարում։ Ֆրանսահայ աշխարհահռչակ Շանսոնիեի արձանի մոտ մոմավառության արարողություններ կազմակերպվել։ Քաղաքացիները շարունակում են ծաղիկներ խոնարել և իրենց հարգանքի տուրքը մատուցել մեծ բարերարի հիշատակին։ Գյումրի համայնքի ղեկավարի գլխավորությամբ համայնքապետարանի աշխատակազմը ևս ծաղիկներ է խոնարել ու ծաղկեպսակ դրել նրա արձանի մոտ։ Սամվել Բալասանյանն իր խոսքում նշել է, որ Շառլ Ազնավուրը ֆրանկոֆոնիայի շրջանակներում պատրաստվում էր իր որդու հետ Հայաստան գալ և այցելել Գյումրի սեփական արձանը կրկին տեսնելու համար։ Մենք այսօր փորձեցինք մեծ հայի, մեծ մարդու, աշխարհահռչակ մարդու, ասեմ, որ այսօր գյումրեցին երախտապարտ է Շառլ Ազնավուրի արածներով։ Շառլ Ազնավուրը այն մարդն է, Շանսոնիեն, որ առաջինը այցելեց աղետի կողմից և այցելելով ամբողջ աշխարհին բերեց հենց Գյումրի, իրեն են միակ երկով, որը ամբողջ աշխարհին ոտքի կանգնեցրեց և ցույց տվեց, որ այսօր ինչ վիճակում է գտնվում Գյումրի քաղաքը։ Շատ բան է արել Շանսոնիեն մեզ համար։ Եվ ասեմ, որ այո, այսպիսին է պետք է լինել, պետք է հոսքը չկանգնի։ Եվ գիշեր ցերեկ այստեղ պետք է գյումրեցին գա և իր շնորհակալության խոսքը ասի։